Բարև բոլորին, դուք դիտում եք Մարիաս վլոգը և այսօր ես և Արինան նկարելու ենք ամանորյա վլոգ, անբոքսինգ ենք անելու, բայց մինչ սկսելը ես ուզում եմ շնորհավորել ձեր 2026 թվականը, թող որ այս տարին լինի ձեր համար շատ մեծ հաջողություններով լի տարի։ Իսկ հիմա եկեք սկսենք։ Սկզբում եկեք սկսենք Ձմեռ պապիկի տված նվերներից։ Սա այն է։ Վերցրա։ Արի առաջինը քոնը ցույց տանք սենց։ Այն է նվիրել է այսպիսի համակարգիչ, այս կողքերից է բացվում։ Մեր ինքը ռուսերեն է և անգլերեն, որ այն և նա այն է սովորացնում է ռուսերեն և անգլերեն և նաև մեջ ունի լիքը տարբեր խաղեր։ Ռուսերեն, հա, այբուբենն է սովորացնում։ Իսկ ինձ նվիրել է այսպիսի վլոգերի համար փոքրիկ միկրոֆոններ։ Եկեք բացեմ։ Ինքը այսպիսի բանի մեջ է։ Այսպիսին է։ Թող։ Սա պետք է կպցնենք սրան։ Սա այն կողմ։ Մի րոպե։ Նայեք։ Իսկ հիմա կբացենք մեր տատիկի տված նվերները։ Արի առաջինը հիմա բացենք։ Հա։ Սենց տեսք ունի։ Եկեք մեջից հանենք։ Նայեք, ինքը այսպիսի բոքս է և վրան գրված է Գեղեցկուհի հայուհի, միշտ ժպտա։ Եկեք բացենք։ Նայեք, ինքը այդտեղ բրասլետ կա։ Ճիշտն ասած արդեն բացել էի, որպեսզի տեսնեի։ Եկեք սենց ցույց տամ։ Նայեք, ինքը ինչ գեղեցիկ է։ Եկեք դնենք։ Նայեք, ինչ գեղեցիկ է, իմ դուրը շատ եկավ։ Իսկ հիմա, այ, սա վերցնեմ։ Իսկ հիմա սա որ բոքս է, մեջը լիքը տարբեր բաներ կան։ Նայեք, օրինակ, սա Skittles է, սա մարշմելոուներ են և ստեղ կա այսպիսի, նայեք, սենց bubble gum, չուպա-չուպս, ինքը ծամոն է և վրեն կա քաղցր բամբակ։ Մեկ էլ սա։ Դրանք քաղցրավենիքներն էին, նաև կա մեջը այսպիսի բաժակ։ Բացեմ։ Այստեղ գրված է սիրուն աղջիկ և նայեք ինչ գեղեցիկ նկար է։ Իսկ հիմա այստեղ գեղեցիկ հավաքենք և անցնենք հաջորդ նվերներին։ Իսկ հիմա քո նվերները ցույց տուր, սենց ցույց տուր։ Նայեք, ինքը սենց կոսմետիչկա է, մեջ տարբեր սենց բաներ կան։ Սա սենց մի հատ ցույց տուր։ Ինքը սենց մազեր ներկելու համար է։ Սենց տարբեր գույներ մեջը կան, բայց հիմա մազեր չենք ներկի։ Անցնենք հաջորդ բանին, նվերին։ Հաջորդ նվերը սա մեզ նվիրել է իմ մայրիկի ընկերուհի Հասմիկ քուրիկը։ Սա իմն է։ Եկեք, սրանք սենց գնդիկներ են, որը սա որ դնում ենք կաթի մեջ, ինքը գմփում է, մեջ ինչ որ համով բաներ են, ինն էլ ոնց որ դնում ենք թեյի մեջ, դրա համար է։ Բացենք։ Ստեղ թե ինչպես օգտվել այս բոմբերից։ Նայեք, ինչքան շատ են և շատ գեղեցիկ են իրանք։ Արինայինն են տուր։ Այսպիսի շոկոլադներ են, մեջը ինչ որ բաներ կա, սրանք պետք է դնենք կաթի մեջ և սրանք այսպես հալվեն և կաթը ավելի համեղանա։ Մենք այս գնդիկները այս վիդեոյում ցույց չենք տա, թե ինչպես ենք օգտագործելու։ Բաժանորդագրվեք իմ ալիքին և կտեսնեք իմ հաջորդ վիդեոյում, թե ինչպես եմ այս գնդիկներով գեղեցիկ վիդեո նկարելու։ Իսկ հիմա ցույց կտամ իմ հոպարի և հոպարի կնոջ նվիրած նվերները։ Սա իմն է։ Սա էլ իմը։ Սա այսպիսի նաչնիկ է, որը ես պետք է իմ ձեռքերով սարքեմ։ Շատ հետաքրքիր է, ճիշտն ասած չեմ ուզում բացել, այսպես նայեք մեջը ինչ կա։ Սա էլ նեոն է, Հա, կարող է ինքը սենց գիշերները շորա, լույս։ Մեջը նեոն է, ինքը լույս է վառում գիշերները։ Սիրուն, փակենք։ Հա, ճիշտ է, մոռացա, նաև նվիրել են այսպիսի գեղեցիկ փազլ։ Ինձ ու Մարիայի համար։ Երկուսիս համար։ Իմ դուռը շատ եկան այս բոլոր նվերները, իսկ եթե ձեր դուռն էլ եկավ այս տեսահոլովակը, սեղմեք լայք և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Պակա-պակա, կտեսնվենք իմ հաջորդ վիդեոյում։